Չէի տեսել այսպիսի գյուղ, այսպիսի ավան, արազը կողքիտ, լեռ հայոց պատմական շողքիտ, բաքողը, բերկատու եք ծալասցողը, այ խաղողը, ոնց որ նրանոր արսիականներից կախվում էին ականջողը, կախվում են նրանք վազիրից ու կարծես թե շշնջում էին, մի հեռացիր տղաս քո սիրուն ազերից, վազիդ համար ջուր կդառնամ, վազիդ համար հենարան, եթե մրսես աշուն էլ գա, քեզ կտանեմ մենարան, գեղեցիկ ես, գեղեցիկ, հրապատկերով փշատավան, ոնց որ մուշը, վաննը, արդվինը, արդանը, ոնց որ մոցաշունչ Երևանը, հայ օջախ ես դու, հայի տուն, առանց քեզ Նիկոլ ջան, հայ ազգը չունի, հանգիստ քուն, ամուսինը, Երբան Խաչատրյան, Բարով եք եկել, բարով եք եկել, մենք շատ սիրում ենք ձեզ, ներկայացնենք ձեզ առավոտյանականների մարզպետին, Մեղերն էլ մեր գյուղինա, գինին էլ մեր գյուղինա. Արդար, ալազի չտվար, չտվար, ձեր կենասնեն կմում, անուշ պարում վարճապետ, ձեր գյուրի կենասնեն կմում, մեր պշատավանին սիրելի, եր ծանկանանք, որ մենք իրար հետ բոլոր դժվարությունները կհաղթանք, եթե մենք ես քան ամուր ենք, գիտեք ին շատ կարևոր է, որ որև իրավիճակում մենք մեր ապրելու, հաղթելու, արարելու, հապագային հավատալու, սեփական ժողովրդին հավատալու, մեր նահատակների առաջ մեր պարտքի գիտակցումը չկորցնենք։ Սա կարևոր ճանապարհ է, սա շատ կարևոր ճանապարհ է և իրար հետ այս ճանապարհը քայլ-քայլ, քայլ ամեն քայլը դնելուց, ամեն հաջորդ քայլը պետք է ավելի ամուր դնենք եւ իրար հետ գնանք առաջ։ Շնորհակալություն շատ եւ այս աղն ու հացը իմացեք, որ այդ անգինը, դա անգնահատելի է եւ այս աղ ու հացը կիսելով մենք, ես անձամբ պարտավորություն եմ վերցնում ձեզանից յուրաքանչյուրի առաջ, որ որևէ բան չխնայեմ հանուն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, հանուն Հայաստանի Հանրապետության։ Մենք ի ձեր հետ ենք ամեն բանը։ Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, երկու ծրագիր կա, մեկը ձեր դիտույթում, մեկը Երևան Մասկոտի դիտույթում։ Պարոն քո ճարի մոտ դախվես, ներկայացնում եմ ժողովուրդ խմբի ներկայացում։ Ինչ ոմանդ։ Պարոն վարչապետ, սահմանապահ ուղղակալներ դա կապված խնդիրը, Մարգարայից միջև Ջամփիդա Իսկանդարյան, միջև Մարգարա, այս պահին ծառայություն չունենք։ Դա դառել է մեծ խնդիր, պաստուր ծառայություն չունենք, ուղեկալում են, բայց ինչո՞ւ չունենք։ Ներկայացնեմ մարդուն, 10 կիլոմետր սահմանային գծով մեծ հիմնական շատավային համայնքի 50% հողերն է, բարելահող առաջից երկու կարգի հողերն է գտնվում, գրանիցի ներսում, սամանի ներսում։ Խնդրում ենք
հետողական լինեք այդ հարցի սահմանում ինչ ուղեկալը բացի ուղեկալը զաստավկա սահմանում համալրիվ զինվորներով եղել է 4 տարի առաջ եղել է 5 տարի առաջ պետք ասում այդ առանձինը քննարկենք գլուցը երկրորդ հարցն էլ դա էլ ըստում է արդեն պարսպետի սահմաններ գնի գազաֆիկացում է այսօր դարել է կիլոմետր չի հեսա դիզաղելու թիվել կլինի 230 մետր էստեղ, 230 մետր էստեղ, ընդամենը 434-450 մետրի, բայց չպետք, այսինքն ընդամենը այդ առաջը մետքան աշխատակա, հա, որովհետև Սովետ միջուրից բլուզումից հետո իսկ գյուղը կառուցել է 5 հատ բնակարան, որից 4-ը այս փողոցում է։ Սամանապես սամանը գտնվում է 50 մետր հեռավորության վրա։ Այս փողոցի վերջը սամանն է։ 23 concrete ծրագրերը ընտրությունների ոչ մի Thank you.